անձնավորություն, եղբայրը գտնվում է Բաքվի բանտում։ Այսօրվա այնքան լավ է, որ ես վերջում խոսեցի, այսօրվա այս օրակարգը, որ մենք այսօր եկել ենք քննարկելու կամ այդ մեխանիզմը, կամ այդ գործողությունը իրականություն դարձնելու համար, ես օրինակ շատ չեմ ոգևորված։ Ինչի համար։ Որովհետև ամեն մեկս գիտակցաբար իրական վտանգը չենք հասկանում, ինչի մեջ է։ Արցախում մենք մի օրվա մեջ ենք կորցրել Արցախը։ Մենք Սուրբ Արցախը, որը եղել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, մենք մինչև օրս էլ չենք գիտակցում այդ կործանումը, որ ինչ եք կորցրել։ Այսօրվա իրավիճակում ինչու եք ամեն անգամ այդ մարդու անունը տալիս ու քննադատություններ անում։ Պետական մակարդակով եղել է հանցագործություն, պետական մակարդակով եղել է դավաճանություն, մեկը ցեղասպանություն է մատուցել, մեկն էլ ցեղասպանությունը իրականացրել է։ Ինչի մասին եք խոսում։ Խնդիրը մեր մեջ է։ Խնդիրը մեր մեջ է ինչի համար, որովհետև եթե մենք այս ձևի ծանր գործողությունների հետո, կործանումից հետո չենք հասկացել ինչ է կատարվել մեր հետ, նույն իրավիճակը կրկնապատկվելու է նորից մեր հետ։ Այսօրվա իրավիճակում մենք խնդիրներ ունենք հանրային ընկալման մեջ։ Առավոտից իրիկուն մենք հանրության հետ պիտի շփվենք, առավոտից իրիկուն ժողովրդի հետ պիտի մենք շփվենք։ Ժողովուրդը իրականում շփոթվել է։ Սրանք ամեն ինչ հիմի ինչ անում են, իրենց փրկության համար են անում։ Ոչ մի ժողովրդի, ոչ մի Հայաստանի մասին մտածելու բան չկա ստե։ Իրենց փրկությունը, որ վայելեն իրենց վաճառած այդ դավաճան իրականացրած գործերի, որ կյանքը, որ ասում է, վայելեն։ Փողը հաղթել է բոլորին։ Ուր գնում ես, փողի մասին են խոսում։ Որտեղ գնում ես, փողով են մարդկանց կամ փորձում առնել կամ ինչ որ բան անել։ Մենք, որ ասում է, վերջի վերջո ազգ ենք, չէ՞։ Սաղ աշխարհը մեզ է նայում։ Ամոթ ենք մենք զգում, գետինն եմ ուզում մտնեմ։ Չի կարելի թույլ տալ այս բանը, այս ձևի բաները։ Մենք որպես ազգ բազմահազար տարիներ պատմություն ունեցող ազգ, Արցախը բազմահազար տարիներ ունեցող պատմական երկիրը մենք ոնց ենք սենց բան արել, որ ասում եմ, թողել սրա նմանը իրականացնել, որովհետև առիթավորվել է, որովհետև անպատիժ է մնացել, անպատիժ է մնացել, դրա համար շարունակություն է դավաճանությունը, դավաճանից նոր դավաճաններ են ծնվելու, որ մենք չպատժենք։ Նոր դավաճանություններ են ծնվելու, մենք էլ այսօր ականատեսն ենք դրան։ Արցախը կորցրել ենք, եկել այսօր բանից ենք խոսում, Սյունիքից ենք խոսում։ Չէ, մենք պիտի Արցախից խոսենք։ Մենք պիտի Արցախից միշտ սրանց աչքները կոխենք Արցախը։ Սրանք Արցախից սարսափում են, նույն էլ Ալիևն է սարսափում։ Այս սրանցից պիտի խոսենք, որ իրականություն դառնա։ Ամեն նախաձեռնություն, այս տարիների ընթացքում, 2 տարի է ես ստեղ եմ, որտեղ հրավիրում են, գնում եմ, մասնակցում եմ։ Ուզում եմ մի հատ մթնոլորտ ճարեմ, մթնոլորտ տենամ, մի հատ հայկական մթնոլորտ, որ ոգևորվեմ, չեմ ոգևորվում։ Խնդիրը մեր մեջ է, ժողովուրդ։ Նիկոլ Փաշինյանը ով է, որ այսքան ժողովուրդ հավաքված, այսքան ելույթների մեջ Նիկոլ Փաշինյանի դեմը չենք կարող առնենք։ Չեմ հավատում։ Ինքը այնքան չկա, որ ասում է, սաղ ազգը սենց մոլորացրած պահ։ Ինքը առիթավորվում է մեր անգործությունից, մեր քիչ աշխատանքներ իրականացնել, ոչ բավարար աշխատանքներ իրականացնելով։ Դիմադրությունը մենակ բառերով չի, ելույթներով չի դիմադրությունը։ Դիմադրությունը պիտի լինի իրական գործիք, այդ գործիքով մենք մեր հարցերի պատասխանները ստանալու ենք։ Սրանց հեռացումն էլ, Հայաստան աշխարհն էլ է, ով ասում Հայաստանը վերա, ոչ մեկը ձևի բառեր մի օգտագործեք։ Մեր նախնիները թողել են պատմական Հայաստան, մենք էլ պիտի շարունակենք։ Մեր պարտականությունն է, զոհաբերելու է, թե ինչ էլ լինի, մենք պիտի անենք։ Այդ ձևի կոչերով, այդ ձևի մոտեցումներով մոտիկացեք ամեն մի հարցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արմեն Մինասյան։